Հետևիր սլակներին և շահիր 4 բոլորովին նոր Porsche ավտոմեքենա, 300 iPhone և անսահմանափակ ֆրիսպիններ։ Օրական 1 անգամ պատիրանիվ նանվճար։ Աջարաբեդ.am միշտ ստացիր ավելին։ Կին մակունց հայ-ադրբեջանական սահմանին մոտ 2 օր է հարաբերական անդոր է, որը պետք է լինի մեր տրամադրվածությունը հակառակորդի նկատմամբ, այսպես ասած հանգիստ լինենք, թե ամեն բան մնաց հետևում, թե ուժերի լարումը մեր ստապությունը պետք է պահպանել։ Պաշտպանության նախարարությունը այս առումով պաշտոնական հրապարակումներում ներկայացրել է հայկական կողմի դիրքորոշումը, և այո, այս պահին արձանագրում ենք, որ հարաբերական անդոր է սահմանին, բայց միևնույն ժամանակ զինված ուժերը չեն կորցնում զգոնությունը, և մենք կշարունակենք վերահսկել հայկական սահմանները։ Այս օրերին բանակը իր առջև դրված ռազմավարական, մարտավարական խնդիրը այսպես գնահատական տալ չլինի, բայց կարծես թե գերազանցապես է կատարել։ Դուք երբ զրուցել եք պաշտպանության հանձնաժողովի ձեր գործընկերների հետ կամ գուցե ռազմաքաղաքական ներկայացուցիչների հետ, ի՞նչ կարծիք, ի՞նչ վերլուծություն եք կազմել այս ամենից հետո։ Պիտի համաձայնեմ ձեր գնահատականի հետ, որ զինված ուժերը այս ընթացքում լիարժեք պաշտպանել են հայկական սահմանները և արել են դա բացառապես հայկական բանակի ուժերով և մեր զինված ուժերի ներուժով, այսինքն մենք որևէ կերպ խնդիր չենք ունեցել այդ առումով պաշտպանել Հայաստանի սահմանները։ Այս առումով տեսեք, շատ քննարկվեց հատկապես ՀԱՊԿ-ի հարցը, թե ինչու է Հայաստանը հապաղում դիմել ՀԱՊԿ-ին կամ ինչու էր ՀԱՊԿ-ի հայտարությունը միակողմանի և այլն, բայց այս պարագայում կարիքը կար, որ Հայաստանը դիմեր ՀԱՊԿ-ին, երբ տեսնում ենք, որ բանակ իր առջև դրված խնդիրները կատարում է։ Այդ առումով նույնպես պաշտոնական հրապարակումներ, հայտարարություններ արդեն եղել են առ այն, որ տվյալ իրավիճակում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անհրաժեշտություն չեն տեսնում որևէ կերպ լրացուցիչ օգնություն ներգրավելու և կարողանում են լիարժեք իրականացնել իրենց առջև դրված առաջադրանքը, այնպես որ որևէ կերպ դրա անհրաժեշտությունը չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է ՀԱՊԿ դիմել չդիմելուն, ապա արտաքին գործերի նախարար օրեր առաջ, 3 կամ նախորդ օրը արդեն հրապարակային անդրադարձել է այդ մասին, ասելով, որ Հայաստանի Հանրապետությունը չի դիմել որևէ կողմի և Հայաստանի Հանրապետությունը ՀԱՊԿ-ի շրջանակներում իրացրել է որպես ՀԱՊԿ անդամ իր լիազորությունների շրջանակում հարցը բարձրաձայնելու հարցը։ Դիկին մակունց, ձեր պատգամավորները, ձեր խմբակության պատգամավորները այս օրերին եղել են Տավուշում, ինչ են ձեզ փոխանցում տիրող իրավիճակի, մարդկանց տրամադրությունների, հոգսերի, մտահոգությունների և առհասարակ ամեն ինչի մասին։ Գործընկերներս կարծում եմ նաև ուղիղ կերպով կարող են իրենք էլ փոխանցել, բայց այն տեղեկատվությունը, որը փոխանցել են, հիմնականում եղել է մարդկանց տրամադրությունների վերաբերյալ, որով մարդկանց տրամադրությունները մարտական են, շատ հանգիստ են և վստահ են իրենց ուժերի նկատմամբ, և նաև կարծում եմ այդ տրամադրությունների վրա իհարկե մեծապես ազդել են զինված ուժերի պատրաստվածության աստիճանը։ Վստահաբար դուք էլ այս օրերին հետևել եք մարդկանց առօրյային, հրետակոծված, գնդակոծված, տների կողքին հարցազրույցներ տվող և կյանքի մասին խոսող մարդկանց լսել եք, և ինչ ասոցիացիաներ, ինչ տրամադրություններ են ձեզ մոտ առաջացել այդ մարդկանց լսելու։ Նախ այդ համատեքստում կարևոր եմ համարում ընդգծել, որ իհարկե պետությունը ամբողջապես փոխհատուցելու այն վնասները, որոնք կրել են բնակիչները։ Արդեն նշվել է, հրապարակվել է այդ մասին, որ այն տները, կառույցները, որոնք հնարավոր է վերականգնել, կվերականգնվեն, որոնք հնարավոր չի վերականգնել, ապա կկառուցվեն նորերը։ Գիտեք նաև, որ Երևանի քաղաքապետարանը ի աջակցություն Տավուշի մարզի նաև պատրաստվում է մանկապարտեզներ վերականգնել և համապատասխան կահավորմամբ զինել երեխաների համար։ Եվ ինձ համար այդ
Բոլոր տեսանյութերը դիտելիս կարևոր է հենց այս հանգամանքը, թե արդյոք այդ ամենից հետո բնակիչները, սահմանամերձ գոտում ապրող բնակիչները զգալու են պաշտպանված և իրենց թիկունքին պետություն թե ոչ։ Սա է կարևորը և այս առումով դրա համար շեշտեցի հենց այն հանգամանքը, որ պատրաստում է փոխհատուցել։ Իսկ նրանց տոկունության մասին, մտքերի մասին, տեսլականների մասին, ինչ տրամադրություններ առաջացան ձեզ մոտ։ Դե իհարկե սահմանամերձ գոտում բնակվող բնակիչների տոկունությունը իհարկե հիացմունք է առաջացնում, որովհետև մինչ մենք այստեղ անհանգստանում ենք և ամեն կերպ, դուք նկատեցիք նաև առանձին քաղաքացիներ, որոնք ցանկություն էին հայտնում հյուրընկալելու երեխաների, ընտանիքների առանձին օգնություն ցույց տալու, այդ մարդկանց մտքով անգամ չէր անցնում լքել իրենց տները, տեսել եք նաև առանձին դրվագներ, լուսանկարներ, որտեղ գնդակոծված տների ֆոնին, նաև դարպասի, հա, այդ փամփուշների ֆոնին մարդիկ բոլորովին չեն էլ պատրաստում իրենց տունը լքել։ Եվ էստեղ է հենց մեխը ամբողջ, որ երբ դու պաշտպանում ես քո հողը, երբ դու պաշտպանում ես քո տունը, քո բնորանը, մենք էստեղ զիջելու բան չունենք։ Եվ դա պայմանավորված է ոչ միայն, իհարկե մեծապես պայմանավորված է զինված ուժերով և բանակով, բայց նաև այն մարդկանցով, ովքեր մնալով իրենց տներում պաշտպանում են Հայաստանի սահմանները և հողերը։ Նախորդ անգամ էլ դուք մեզ հետ զրույցում նշեցիք այդ հանգամանքը, որ ի տարբերություն մեր, այսպես ասած, հարևանների, մենք մեր բնորանն ենք պաշտպանում, և ինչու հիշեցիք Մեհրիբան Ալիևայի խոսքերից հետո։ Այս մի քանի օրվա ընթացքում նրանց ռետորաբանության մեջ ինչ-որ բան փոխվել է, թե էլի այդ նույն ռազմատենչ ձգտումներն են, խոսքս իհարկե կին քաղաքական գործիչների մասին, ինչքանով որ հասրել եք հատ հետևել նույնն է ամեն ինչ, թե որոշակի մեղմացումներ եղել են ամեն դեպքում։ Ես մեր բոլորի ուշադրությունը կցանկանայի հրավիրել ոչ թե այս պարագայում քաղաքական գործիչների հայտարարություններին և ռետորաբանությանը, որը ըստ էության նույնն է, նույնն էր մի քանի օր առաջ, մեկ շաբաթ առաջ, և այդ ռետորաբանության տրամաբանական նաև շարունակություններ և արդեն գործողությունների վերածված էր, այդ խոսքը այն էսկալացիայով սահմանի վրա, բայց ես մեր բոլորի ուշադրությունը կցանկանամ հրավիրել օրեր առաջ Բաքվում ցույցերի ընթացքում արված հակահայկական և հայատյաց հայտարարություններին, որը ուղղակիորեն, որը պարզապես հասել է արդեն ծայրահեղանասելի աստիճանի, և դժվար է պատկերացնել, թե Ադրբեջանի իշխանության գործողությունները ինչպես կարող էին հասցնել նման տրամադրությունների ադրբեջանցիների շրջանում։ Սա կարևոր հանգամանք եմ համարում նաև բանակցությունների համատեքստում, որովհետև հենց այս հանգամանքն է, որը արժանի է ուշադրության, այսինքն ի թիվս այլ բազմաթիվ կետերի, այս հանգամանքը նույնպես արժանի է ուշադրության։ Գալով միջազգային արձագանքներին, Տիկին Մակունց, բազմաթիվ երկրներ, պետություններ, կազմակերպություններ, կուսակցություններ, ինչու ոչ անհատ գործիչներ, տարաբնույթ կարծիքներ, մեկնաբանություններ են տվել սահմանին տիրող իրավիճակի մասին, եթե դասակարգելու լինենք, ապա որը կլինի, հա, այդ դասակարգումը, աջակցող, կաշկանդված, չկաշկանդված, համակողմանի կամ ոչ։ Կուզեմ նախ նշել, թե խորհրդարանական դիվանագիտության հարթակում, իհարկե առիթ ունեցել եմ այս մասին խոսելու, բայց ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ խորհրդարանական դիվանագիտական խողովակներով մենք ներկայացրել ենք իրավիճակը, հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը մեր գործընկերներին, ինչպես նաև ակնկալել և կարևորել նրանց դատապարտումը ադրբեջանական ագրեսիայի և արձանագրումը, որտեղ է ունեցել ադրբեջանական ագրեսիա։ Սա կարևոր եմ համարում ընդգծել, որովհետև նորից պետք է շեշտեմ, որ հայկական զինված ուժերը հավուր պատշաճի ինքնուրույն իրականացրել են բոլոր անհրաժեշտ գործողությունները և լրացուցիչ օգնության կարիք չեն ունեցել։ Հիմա հանդրադառնալով արձագանքներին, ապա պետք է նշեմ, որ այն գործընկերների մեծ մասում հետ մենք կապ ենք հաստատել, իրենց հրապարակային հայտարարություններում արձանագրել են ադրբեջանական ագրեսիայի
ի հանգամանքը։ Իհարկե, առանձին ուրեմն պետությունների մակարդակով երկողմ լարվածությունը թուլացնելու կոչեր են հնչել, ինչը նույնպես բնական է։ Բայց մենք այստեղ, այո, նաև կարևորում ենք, որ մեր առանձին գործընկերներ, այդ թվում հանձնաժողովներ, բարձրաստիճան պաշտոնյաներ տարբեր երկրների արձանագրել են ադրբեջանական ագրեսիայի հանգամանքը և կապել դա նաև թե իրենց հռետորաբանության հետ և թե հետևողական քաղաքականության հետ տասնյակ տարիների ընթացքում։ Այնպես որ սա կարևոր հանգամանք է։ Տիկին Մակունց, և խաղաղությունը մեզ մեջ կարծես ի վերուստ ներդրված լինի, մենք ի բնե խաղաղասեր ժողովուրդ ենք, բայց հակառակորդից եկող հայտարությունները բնավ այդ մասին չեն խոսում։ Ինչ ռետորաբանությամբ մենք պետք է նրանց հետ հարաբերվենք, նրանց հետ շփվենք, որը պետք է լինի քայլերի մեր հաջորդականությունը։ Նախ արձանագրենք, որ հաղթած պետությունները կարիք չեն ունենում ագրեսիայի և ագրեսիվ, ագրեսորի հռետորաբանության։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը հաղթած պետություն է և բոլոր փորձերը Ադրբեջանի կողմից, որոնք միտված են Հայաստանին որակելու որպես ագրեսոր պետություն, այս ընթացքում մենք փորձել ենք խորհրդարանական դիվանագիտական խողովակներով կանխել նաև նման ստահոտ պրոպագանդան։ Դուք գիտեք նաև, որ այս ընթացքում Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նաև հայտարարություն էր տարածել, որով, այսպես ասած, սպառնացել էին նաև Մեծամորի ատոմակայանը հրթիռակոծելու, հավնասելու ուղղությամբ, որը ոչ միայն Հայաստանի Հանրապետության նկատմամբ է հումանիտար աղետի կոչ, այլև ընդհանրապես տարածաշրջանի և ավելի մեծ տարածաշրջանի համար։ Եվ այս հանգամանքին վրա նույնպես ուշադրություն ենք դարձրել։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ոչ թե խնդրում է խաղաղություն, այլ պարտադրում է և պարտադրելու է խաղաղություն, դրան այլ ընտրանք չկա։ Խոսեցիք Մեծամորից, ես ակամա հիշեցի նաև խաղաղ բնակիչներին թիրախավորելու հարցը, երբ գյուղերն են թիրախավորվում համայնքները, երկու դեպքում էլ հումանիտար հանգամանքի հետ գործ ունենք և մարդու իրավունքներով զբաղվող միջազգային կազմակերպությունների հետ ինչ աշխատանքներ է տարվել այս մասով։ Այս մասով իհարկե հիմնականում զբաղվածություն, ծանրաբեռնվածություն երևի թե նկատել եք, որ մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտինն էր, բայց մենք նույնպես աշխատել ենք այդ ուղղությամբ, ընդգծելով, որ հայկական կողմը պահպանել է միջազգային իրավունքի բոլոր կետերը, ավելին նաև պաշտոնական հրապարակում է եղել, հայտարարություն է եղել այն մասին, որ Հայաստանը չի թիրախավորել, հայկական կողմը չի թիրախավորել խաղաղ բնակչությանը, տներին, ռազմավարական կամ ոչ ռազմավարական որևէ օբյեկտների, և հայկական կողմը թիրախավորել է բացառապես ադրբեջանի ռազմական նշանակետերին։ Սա կարևոր հանգամանք է ի հակադրություն այն գործողությունների, որը ռազմական գործողությունների, որը իրականացրել է Ադրբեջանը, թիրախավորելով այո խաղաղ բնակչությանը և ենթակառուցվածքներին։ Տիկին Մակունց, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը օրեր առաջ Չեկերտներում ասաց, կորցրել էր իր արդեն պաշտոնանք եղած արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդիարովին, սա բնավ մեր գնահատականը չէ, դա իր հրապարակային խոսքն է, որ օրեր շարունակ փնտրել է և չի գտել, ինչ ենթադրություն կամ վելուծություն կարող ենք անել հակառակորդ պետության ռազմաքաղաքական վերին կամ ոչ այդքան վերին, հա, էլիտայում կամ էշելոններում տիրող իրավիճակի մասին, այսինքն մեկը մյուսից տեղյակ չեն, թե ակներև հակադրությունների մեջ են, դուք ինչ կարող եք ասել այս մասում։ Ես կարծում եմ ադրբեջանական կողմը հետևություններ արել է արտաքին գործերի նախարարության վարած քաղաքականության և աշխատանքների վերաբերյալ և տվել է համապատասխան գնահատական, կադրային փոփոխություն իրականացնելով, և բնավ իհարկե չցանկանալով որևէ կերպ վերամբարձ հնչել կամ համարել դա, չգիտեմ, ինչ-որ այդպիսի արտառոց բան, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ադրբեջանի արտաքին գործերի նախարարի կադրային փոփոխությունը նաև գնահատական էր մեր դիվանագիտական աշխատանքին։ Այսինքն մենք ավելի լավ ենք աշխատել։
Ես այո, ես կարծում, ես գտնում եմ, որ մենք ավելի լավ ենք աշխատել, այստեղ ես գիտեք, ճիշտ չեմ համարում նույնիսկ համեմատությունը, եւ ինքս մի փոքր անհարմարություն եմ զգում, երբ ասում եմ, դա գնահատական էր, բայց այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ որոշ չափով դա այդպես է, առանց որևէ համեմատությունների տիրույթ մտնելու, որովհետեւ մենք արել ենք այն, ինչ ճիշտ ենք համարել, արել ենք կոորդինացված համակարգային եւ կազմակերպված կերպով, եւ այդպես էլ շարունակելու ենք հետայսում։ Պաստորեն, ինչքան էլ ցավոք սրտի սալարվածություն էր եւ ցավոք սրտի հայկական կողմը զոհեր ունեցավ, սա նաեւ կարծես լակմուսի թուղթ լիներ, հա, թե արտաքին դիվանագիտական ճակատի համար, թե զինված ուժերի համար եւ թե առհասարակային ժողովրդի համար, թե ինչ միասնականություն կարող է դրսեւորել։ Այո, միանշանակ, եւ այստեղ պետք է նաեւ նշեմ, որ մասնավորապես նաեւ խորհրդարանական դիվանագիտությունը գործել է ոչ միայն ուղղակի խողովակներով կապ հաստատելով գործընկերների հետ, այդպես է հիմնականում եղել, բայց նաեւ Սփյուռքի մեր հայության միջոցով մենք կատարել ենք նաեւ անհրաժեշտ աշխատանքներ, այսինքն որևէ կերպ որևէ կերպ չենք փորձել հրաժարվել բոլոր այն համագործակցային տարբերակներից, որով կարող ենք օգուտ բերել Հայաստանի Հանրապետությանը, եւ առիթից օգտվելով նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Սփյուռքում բնակվող մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր ջանք ու եռան չխնայեցին այս ընթացքում, մեզ հետ նաեւ ուղիղ կապի մեջ լինելով, եւ նաեւ իրենց ազդեցության գոտիները գործադրելով միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել ադրբեջանական ագրեսիայի նկատմամբ։